Ամանորյա տոների կապակցությամբ Կերամա Մարացին նվիրում է մեծ խնայողություն։ Դեկտեմբերի 10-ից հունվարի 15-ը հայտարարում է 25% զեղչ կերամիկական սալիկների և դեկորատիվ էլեմենտների ամբողջ տեսականու համար։ Այո, աշխարհահռչակ Մարացի ողջ տեսականին 25% մատչելի։ Սա է մեր նվերը ձեզ Ամանորյա տոների կապակցությամբ։ Կերամա Մարացի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճախտին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարի։ Զարմար, ես արդեն գիտեմ դու ով ես, տեղիցը չշարժվես, չփորձես ինձ խաբես, դու ինչ ես անում ստեղ։ Լավ էլ դաստիարակել ես, դու հենց հիմա ինձ կասես, որտեղ Անուշի աղջիկը։ Հիմա դու ինձ կասես, որտեղ Անուշի աղջիկը։ Քո հետ եմ, որտեղ Անուշի աղջիկը։ Բայց ես Անուշ երեխու մասին ոչ մի բան չգիտեմ։ Քո հետ եմ, այդ թափթփուկ, չփորձես ինձ խաբես։ Բայց ես իսկականից ոչ մի բան չգիտեմ, ես չեմ խաբում, եթե իմանայի ամեն ինչ կասեի։ Այսքան ժամանակ Անուշի հետ նստած ես եղել ու ուզում ես ասես, որ ոչինչ չգիտես։ Ես գիտեմ, որ Անուշը 15 տարեկան աղջիկ ունի, բանտում աղջկանից նամակներ էր ստանում, բայց թե ով է, որտեղ ապրում, ոչ մի բան չգիտեմ, երթվում եմ Տիկին Լիլի, ես ոչինչ չգիտեմ։ Աղաչում եմ ինձ չսպանես, ինչ ասես կանեմ, այդ Անուշի հետ ես էլ հաշիվներ ունեմ մաքրելու շատ շուտվանից։ Այդ Անուշը հաստատ երեխուն պահել է, բայց ոչինչ, կգտնեմ։ Անուշը քույր ունի, ինքը հաստատ կիմանա։ Չէ, քուրը ինձ բան չի ասի։ Մնում ես դու։ Բայց դու ինձ ստեղ պետք չես, կգնաս բանտ ու կդառնաս Անուշի ստվերը։ Չէ, էլի Տիկին Լիլի, աղաչում եմ, ինձ չմատնես, ես ստեղ էլ կարամ քեզ օգնեմ, բանտում լիք աղջիկեր կան, որ իմ համար կյանք են տալիս, իրաց թիկունքին միշտ կանգնած եմ եղել, ինչ ասեմ կանեմ։ Ուզում ես ասես, որ նենց դեմք ես եղել, հա, ընդեղ, ու լիքը շներ ունես քեզ հավատարիմ, այս էլ ա քո հավատարիմ շունը։ Մկոն մեր ունքականը, իրանից վնաս չկա։ Անուշին տանում են գաղութ։ Բայց ուր պիտի տանեն, ընդեղ է իրատեղը, հետ են իմ շնորքն էր, որ ազատության մեջ հայտնվեց։ Լավ, հերիքա գլուխդ գովաս։ Ես առիթ կունենամ քո հնարավորությունների սահմանը դեռ ստուգելու։ Ինչ ասես կանեմ, մենակ ինձ մենթերի ձեռը չտաս, Տիկին Լիլի։ Անուշ Բաբայանը հղի Արուզան։ Հա, բան չանցավ մտքովդ։ Հա, կանես են ինչ, որ ես քեզ կասեմ, ու մենակ այդ դեպքում կվայել ես ազատությունդ։ Վերջ, քո ասածը օրենք է իմ համար, ոնց ասես, ըտենց էլ կարելի։ Աստրուհ,
Հասմիկը գնացել է Վարսավիրանոց, հա? Հա, ինձ էլ ասեց գնա, որ վերջացնեմ, կզանգեմ, կգաս հետևից։ Ինչ ես կանգնել, նստի տիկո։ Ինչ-որ բան ունեիր ինձ ասելու տիկո։ Շերժան, գիտեմ, որ հիմա հարմար պահ չի, բայց… Տիկո, արի կարճ կոնկրետ էլ առանց երկար բարակ ձգելու, ասա ինչ է եղը։ Ես ումեի մի քան օրը վարձակուրդ գնայի։ Այնքան ես աշխատի հոգնել ես արդեն։ Չէ, Շերժան, ուղղակի տենց մի քանի անձնական հարցեր կային։ Տիկո, կանամ քեզ ինչ-որ բանով օգնեմ։ Հա, եթե ստացվեր մի քան օրով էլ Լուսինեին թողեիք, ես թվում ա, որ… Լուսինեին? Դու Լուսինեի հետ ինչ կապ ունես? Մի րոպե, սպասի, սպասի, տիկո, դու Լուսինեն… Ատենց ինչ-որ մտես մի բան կա, Շևջան, հերիքա, ինչքան սենց մնացի, որոշել ենք ամուսնանանք։ Վերջապես գոնը մի լավ բան լսեցի, բայց մի րոպե, տիկո, ականջով անցել էր, որ Լուսինեն ինչ-որ փեսացում ուներ, թե ինչ։ Հա կար տենց մեկը, արտասահմանից էր, ասել էր կգամ, չկա, Լուսինեն երևի հոգնել այդ ախմախին սպասելուց, որոշեցինք ամուսնանանք։ Ուրախ եմ ձեր համար, տիկո։ Իսկ արձակուրդի պահով հարց չկա, նայեք, երբ ձեզ հարմար գնացեք, բայց նայի հա, Լուսինեին հանկարծ չնեղացնես, իմ հետ գործում եմ ասնեմ։ Շևջան, ես Լուսինեին նեղացնեմ, եթե լի հարց ողողում եք նեղացնեմ։ Տիկո ջան, ուրախ եմ ձեր համար, երկուստ էլ լավ մարդ եք ու արժանիք երջանիկ լինելու։ Շնորհավոր եմ։ Շնորհակալ եմ, Շևջան։ Լուսինեին չես խոսում, բան չհասկացավ, այ։ Լայա, ոնց չես հասկանում, ասում տիկոն ինձ ասեց, արի ամուսնանանք, ես էլ համաձայնեցի, հետո նեն ստացվեց, որ ասեցի չէ, հետո ստացվեց, որ ասեցի հա, ու տենց հիմա չգիտեմ, տիկոն գիտի, որ ես… Ուրոպ է, ես էլի բան չհասկացա, հիմա դու այո ես ասել, թե ոչ։ Ոչ, ես ոնց կարայի ասեի ոչ։ Այսինքն… Տիկոյի հետ ամուսնանում եք։ Չէ, Ռայա, ես չեմ համաձայնել, տիկոնը համաձայն։ Այո, աղջիկ, գլուխս գնաց, ես գիտեմ, որ ինքը քո վրա աչք ունի, բայց դու ինչ ես որոշել։ Ես տիկոյի վրա աչք չունեմ։ Լավ, հասկացա, ուրեմն մերժել ես Տիգրանին։ Չէ, Ռայա… Աստված իմ, ուզում ես դժվացնես ինձ։ Չէ, Ռայա, ես չեմ համաձայնել, ինքն է համաձայնել, ու հասկանում ես, որ… Աղջիկ ջան, չես հասկանում, եթե չես մերժել, ուրեմն համաձայնության նշան է դա։ Հա՞։ Այդ եմ ասում էլի, Ռայա, ես ու տիկոն ամուսնանում եմ։ Շատ էլ լավ եք անում, բա ինչ, ինքը ենտեղ ա իրան պատերին տալի, դու ստեղ ամուսնանալու կռիվ ես անում, ամուսնացեք էլ ինչ կլինի։ Ռայա, ես տիկոյի հետ ամուսնանալու կռիվ չէի տալիս, ես հայրոյիս հետ էի ուզում ամուսնանալ։ Ինչ հայրո է, մեր Տիգրանը կարգին բոյով, բուսով, աշխատասեր, ամուսնացի վերջանա գնա։ Չէ, Ռայա, ես որ տիկոյին տեսնում եմ, ուրախությունից լացս չի գալիս, բայց որ հայրույս տեսնում էի, լացիս հետ համել պարելս էր գալիս։ Վայ, Լուսինե, երբ ես մեծանալու։ Լուսինե, մի քիչ համբերություն ունեցի, ժամանակ դու Տիգրանին, տես ինչ լավ ա լինելու, ինքը քեզ թաքնու, պես կնայի, իսկական ընտանիքի տղայ ա։ Ախր ես ուզում եմ, որ սերիալների գեղեցկուհիների նման լինի, հարսի շորհակնեմ, ամուսնական ճանապարհորդության գնալ, հետո հետ կամ իմ տունը ունենամ, երկու հատ շուն, երեք հատ փիսո, շատ երեխաներ, հետո ուզում երեխեքիս վրա լիքը-լիքը գոռով, շուն ու կատուներն իր հետ կռվեն։ Խոստանում եմ, մի կատվի ձագել, իմ կողմից քեզ նվեր, մի կոտրի։ Բայց հայրուին մտքիսս չեմ կարողանում հանել։ Ինչ հայրո է, հայրուն քեզ համապատասխան զույգ չի, մեր Տիգրանը շատ լավ տղայա, դու իր հետ երջանի կլինես։ Բայց ախր կպելը հոպոք չի գալիս։ Այ Լուսինե… Այդա, իսկ ինչ կարելի է նվիրել նորապսակներին։ Նայած ով է ամուսնացողը։ Մեր Տիկոն,
Հա, վերջապես, ես արդեն հույսս կտրել էի։ Հուսով եմ ինձ էր հարսանիքին կհրավիրի։ Մենք առանց հրավիրվելու էլ կգնանք, բայց նվերի հարսնա պետք լուծել։ Նորաստեղծ ընտանիքի համար ամեն ինչ էլ հարկավոր է։ Սառնարան, գազօջախ, հեռուստացույց, լվացքի մեքենա, դրանցից որևէ մեկը, որը դուք կասեք։ Իսկ եթե բոլորը միասին։ Ավելի լավ։ Լավ միտք էր, Այդա, մնում է որոշենք որտեղից ենք վերցնում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստի։ Լավ, Այդա ջան, զբաղվեց հարցով ազատես։ Շատ լավ։ Դե իսկ հետաքրքրվում որ խանութներից կարելի է գնումներ անել։ Ես ձեզ կասեմ, լավ։ Լավ։ Ո՞նց ես, չնայած իզուր եմ հարցնում, տեսքիցը տերևում ավ, գիշերը չես քնել։ Չի ստացվում, Բաբկեն, ես կկարողանամ հագիստ քնել են ժամանակ, երբ որ իմանա, որ Անուշը նորից բերդում։ Ռուբեն, այդ կարող է շաբաթներ կամ ամիսներ տևի, հո քեզ ոտի վրա չես քայքայելու։ Բաբկեն, հիմա ուշքը միտքս մենակ Անուշնա, այսօր էլ փաստաբանի հետ հանդիպել են, ու պիտի ամեն ինչ անենք, որ ցմար նստի։ Ռուբեն, ինչքան էլ փորձեմ քեզ հասկանամ, բայց մեկ է պիտի ասեմ, դու իրականությանը սթափ չես նայում։ Չէ, Բաբկեն, ես հիմա իրականությանը ավելի քան սթափ եմ նայում։ Ես այսօր մեկ ուսարան եմ գնացել Անուշի մոտ։ Ինչի համար ես գնացել։ Գնացել ես, որ հույս տաս։ Մի մոռացի, Անուշը քո կինը լինելուց առաջ իմ քենին է։ Ու հասկանում եմ, դու հիմա հիասթափված ես, կոտրված ես, բայց երբ որ ուշքի գաս, կհասկանաս, որ Անուշը… Բաբկեն, Անուշը ինչ, դու ինչա մինչև հիմա մտածում ես, որ ես կարամ Անուշին ներեմ։ Չէ, Բաբկեն, ես իմ կյանքի ամեն վարկյանը ծախսելու եմ, որ դրան ոչնչացնեմ։ Ինչի մասին է խոսքը։ Ռուբեն, քո ընտանիքը առանց դրա արդեն Անուշին շատ ցավա պատճառել, դու էլ մի արա էդի, քո ամեն քայլը սպանում է Անուշին։ Բայց իմ ուսացում հենց էդ է։ Լավ, հիմա քո հետ չեմ վիճելու, Բեն, դու հիմա ի վիճակի չես, բայց պիտի ասեմ, ես փաստաբան եմ վարձել, որ դատարանում Անուշին պաշտպանի ու ապացուցի, որ Անուշը մեղավոր չի։ Ի՞նչ։ Տաթև ջան, այս դիմակը մեր կոսմետոլոգը մենակ իրեն մտերիմներին ա տալիս։ Դիմակից հետո մաշկդ ոնց որ նորացնի մաշկը լինի։ Լսի, գիտես ինչ եմ մտածում, այն ընկերուտ ասա, դե այն, որ Բաբկենի կնոջը ճանաչում ա։ Հասկացա, ինչ ասում։ Ասա մի օր թող դրան վերցնի, բերի մոտս մի քիչ սիրունացնեմ։ Չես վախենում, այդքանից հետո Բաբկենը քեզնից բաժանվի։ Ինձնից բաժանվի։ Չէ, Տաթև ջան, Բաբկենս կյանքում նման բան չի անի։ Բաբկենս ինձ վայրենու նման սիրում ա, չես պատկերացնի ինչ գազանն անկողնում։ Ու Բաբկենս ինձ ասել ա, որ կնոջ հետ վաղուց ոնց որ քույրու եղբայր լինեն, նույնիսկ ասել ա, որ կնոջ վրայից փնփնթան պառավի հոտ առնում։ Չի էլ ամաչելու, հենց տենց էլ ասել ա։ Բայց ինչ կամանչելու, Տաթև ջան, ես ու Բաբկենս իրարից գաղտնիքներ չունենք, ու նույնիսկ ասել ա, որ զզվում ա այդ թորոմաս պառավից, բայց դե խղճում ա ախր, չի կարող բաժանվել քույրը։ Բայց գիտես, ընկերուհիս ասում էր, որ Բաբկենն ու իր կինը պատրաստվում են մեկնել ճանապարհորդության, ու դա ոնց որ լինելու է երկրորդ մեղրամիս։ Հա, ճիշտ է, գիտես, ես ու Բաբկենս ինչքան ենք ծիծաղացել այդ հեքիաթի վրա, գիտես կա Բաբկենը տենց ասել, որ խանդի տեսաներ չսարքի ու մեզ հանգիստ թողնի, բայց եթե անգամ գնա, Բաբկենն ասում է, դրանից հետո նես կտասավորեմ, դե կբաժանվենք։ Ես արդեն հարսիս գեստի մասին եմ մտածում։ Նանա, դեմքը սկսում ա ծակցկել, ժամանակը չի մաքրելու։ Չէ, դեռ շուտ ա, համբերի, համել որ ծակցկում ա, էֆեկտը ավելի լավ կլինի։ Չէ, նանա, չեմ ուզում համբերել, ես թվում ա, որ արդեն ժամանակն ա մաքրել, մաքրի, ես գնամ։ Վայ, Տաթև ջան, ուր ես վրազում, դեռ պետք ա մազը հետ էլ սարքեմ։ Մի տեսակ քլարված ես, Տաթև ջան, այ գիտեմ քեզ ինչ ա պետք, քեզ Բաբկենից նման տղամարդ ա պետք, հենց գտնենք, էլ ոչ մի ստրես ու գլխացավ, կյանքը միանգամից կփոխվի։
մաքրես դեմքս։ Լիով, Միկա, ինչ ես տեսել, զանգում եմ անասանելիա։ Չէ, արդյունը քանի օր բաբշի չեմ տեսել։ Կմտածեր, որ ընկած այդ ապուշին եմ ընկալու։ Մենակ քո համար լին, տեսնես հիմա որտեղ ես։ Անկա։ Ինչ լավ հանդիպում էր, Անկա, ինչ ես անում ես կողմերում։ Հա, ճիշտ ասած եկել եք ես տեսնել Արփին։ Ինձ թվաց դու Էրիկի մասին տեղեկություն կիմանաս։ Գնացիր աստուն, ասացին, որ Էրիկը էլ այդտեղ չի ապրում։ Ճիշտ ասած ես էլ Էրիկին չեմ տեսել, բայց շատ տարօրինակ է, գիտես։ Կարող ինչ որ բանա պատահել։ Չէ, չեմ կարծում։ Երևի իրա երկի ձայնագրման գործերով ասպաղված։ Հա, եթե տենց է, ուրեմն ավելի լավ չեն խանգարի։ Հա, թե չէ Էրիկը կորողներից չի հանգիստ։ Դու ո՞նց ես, Արփ։ Ես լավ եմ, բայց գործերս մի քիչ խառն է։ Քուրիկս Լինան է հիվանդանոցից կորել։ Մանենք գալիս, բայց չեն գտնում։ Ո՞й, Արփ, չգիտեի։ Եթե ինչ որ մի բանով կարող եմ օգնել, ասա էլի։ Չէ, մերսի, Անկա ջան։ Արդեն ոստիկանությունը այդ հարցով զբաղվում է։ Բայց Էրիկի մասին դու շատ մի մտածի։ Վերջին անգամ որ տեսա շատ ուրախ էր։ Իրա CD-ի ինչ որ նմուշներից մեկը ինձ նվիրեց, լավ է, չէ՞ երգում։ Ինձ չի նվիրել, ես չեմ լսել Արփի։ Հա, ես էլ կարծեցի նվիրած կլինի։ Դե ասում եմ, չէ՞ վաղուց չենք հանդիպել։ Ճիշտ է, որ ասեմ, մի տեսակ հավատս չի գալիս, որ ապրել եմ այս շքեղ բնակարանում։ Հավատս չի գալիս, թե դուրս չեկա։ Չէ, դուրս գալիս է, ուղղակի մի տեսակ ոնց որ իմը չլինի, ոնց որ զգացողություն եմ ուտես։ Էրի, սովորիր լավ ապրել, շքեղ ապրել։ Հավատա, լավ ապրողները քեզանից ավելի լավը չեն։ Ես ինչ եմ։ Քո մեքենայի բանալին։ Ես ինչ եմ։ Այո, քոննա։ Նոր ծնվող աստղը հասարակական տրանսպորտով երթևեկելու իրավունք չունի։ Չեմ հավատում։ Մադլեն, դու կարող ես կատակես անում։ Էրի, քիչ խոսա։ Վերցրու մեքենայի բանալիներն ու նստի մեքենան։ Լեն, ինչի համար ես դու ես ամեն ինչի իմ համար անում։ Որովհետև գիտեմ, որ դու հաղթող տեսակ ես։ Տաղանդի հարցում ես երբեք չեմ սխալվում։ Բայց թույլ տուր, այսօր ես վարեմ քո մեքենան, լավ։ Երիկ, դու շատ տաղանդավոր ու յուրահատուկ տղա ես, արժանի ես լավ ապրելու, դու պետք է զբաղվես միայն քո երաժշտությամբ, մնացած հարցերով ես կզբաղվեմ։ Մադլեն, վախենում եմ քեզ հուսախապանեմ։ Ուզենաս էլ չես կարողանամ, որովհետև ես քեզ կստիպեմ աշխատել, քրտնաջան աշխատել, Երիկ ջան։ Ուղղակի մի տեսակ կյանքս շատ արագ փոխվեց։ Լսիր տղա, հավատա ուժերիդ։ Լավ, բայց հիմա ուր ենք եկել։ Էլի որոշ բաներ պետք է առնենք, որպեսզի աստղային իմիջդ վերջնականապես տեսքի գա։ Մադլեն, չգիտեմ քեզ ոնց շնորհակալ լինեմ։ Դու դեռ առիթ ունենաս։ Давай! Давай!
Լավ է։ Հա։ Էս դեպի գողոստաղա է։ Թողը։ Սում եմ թող արա։ Հանգստացի արա։ Թողը արա։ Լսի քեզ ինչ եմ ասում, այ ջիջու։ Եթե չացես Էրիկը որտեղ է, հենց իմաստը բառը կջի արդեն գրքի տեսում ես։ Հոսարա։ Քեզ արդեն բան եք թողը ջարդելու։ Լեզվիդ մի դու արա, ասում եմ Էրիկը ուր է։ Ես քեզ անցած անգամ է ասացի, որ չգիտեմ որտեղ է Էրիկը։ Ասեմ քեզ ավելին, ապեր, որ իմանա, մեկը չէի ասել։ Լավ է։ Հա։ Բաստա չի երկում Էրիկը, ապեր։ Դե ասում եմ չէ, էլի Էրիկը էլ վարսվայինս դե չի երկում, բար չէ քան։ Բավոտի։ Է շատ իմանամ ուրա, կարող է գիտես իրա թիկնապահանը։ Բնի ասի։ Լսի քեզ ինչ եմ ասում, արա գլուխդ կծխեմ։ Բախտդ բերեց արա պրոստ այսօր։ Հոգնած։ Սյո արա, կինո պրծա, վերակտ է։ Շուտ արա գարա։ Տեսար Էրիկ ինչ հաջողություն։ Նոթբուք վերցրեցինք, հեռախոսը շահեցինք։ Էս ինչ հաճելի անակնկալ արեցիք մեզ։ Անակնկալները դեռ չեն վերջացել։ Այս գեղեցիկ պայուսակն էլ, որ նախատեսված է նոթբուքի համար, խանութ սրահի կողմից նվիրում ենք ձեր ծորավորում ենք։ Էրիկ, դու շատ բախտավոր ես։ Ես էլ եմ արդեն վախենում իմ բախտից։ Շնորհակալ ենք նվերի համար։ Միշտ համեցեք, մենք սիրում ենք մեր հաճախորդներին հաճելի նվերներ մատուցել։ Սա իր մի ապացույց, որ իմ ու քո համագործակցությունը միայն հաջողություն ու հաղթանակներ ա բերելու մեզ, Էրիկ ջան։ Ոնց որ թել չեմ կասկացում։ Բապկեն, դու հիմա լուրջ ես խոսում։ Այսքան բանը իմանալուց հետո հիմա ուզում ես Անուշի համար փաստաբան վարձես։ Հարուբեն, ես լրիվ լուրջ եմ։ Փաստաբան Խորեն Մակարյանի հետ եմ խոսացել, որ զբաղվի Անուշի հարցով։ Դու իրան ոնց որ ճանաչում ես, քո հարսանիքին եմ ծանոթացել։ Բապկեն, իմ համար մեկա ճանաչում եմ, չեմ ճանաչում, հարսանիքի թե որտեղ են ծանոթացել։ Դու հասկանում ես, որ հիմա իմ աղբոր մարդասպանի համար փաստաբան ես վարձում։ Խորեն, շատ լավ եմ հասկանում, բայց ի տարբերություն քեզ ուզում եմ Անուշին հնարավորություն տալ, որ ապացուցի, որ ինքը մարդասպան չի։ Ուրեմն իր հեքիաթներով քեզ էլ ա խաբել, հա։ Բապկեն, քեզ թվում ա իմ համար հեշտ էր համակերպել ես ամեն ինչ, բայց իրականություն գոյություն ունի, Անուշը մարդասպան ա։ Ուրեմն, ի՞նչ ա քո հետ կատարվում։ Մի քանի օր առաջ պատրաստ էին այդ աղջկա համար կյանքդ տայր։ Հա, հիմա պատրաստ եմ կյանքը խլել։ Ես հիմա հասկանում եմ, որ քեզ դժվար է պատկերացնել, թե ինչ եմ զգում, ոնց եմ հասկանում ես ամեն ինչը, բայց փաստը մնում է փաստ։ Իրան մեղավոր են ճանաչել ու դատապարտել են։ Ինձ այդքանը հերիք է, Բապկեն։ Հա, ճիշտ ես, բայց ով գիտի ինչ ա եղել 15 տարի առաջ, Ռուբեն։ Անուշը 15 տարեկան էր, ճիշտ այնքան, ինչքան հիմա Արփիսը։ Ու կներես, բայց պիտի ասեմ, աղբերդ Անուշին թմրացրել է ու բռնաբարել է։ Իսկ մտկովդ չի անցնում, որ Անուշ այդ հեքիաթները հորինել է, որ սաղին խաբի, ու ոչ մեկ չի կարա դա ապացուցի, հասկանում ես։ Ռուբեն, դու էլ այնտեղ չես եղել, դու էլ չես կարա ապացուցես։ Բապկեն, ինչ եք բոլորդ մտածում, որ աղբերս բռնաբարել Անուշին։ Հենա մի հատ մտածի, կարող է Անուշ իր կամքով ա տրվել աղբորս։ Ռուբեն, լավ, արի մի հատ իրավիճակին ուրիշ կողմից նայ, մի նայ որպես փայլակի եղբայր, ուղղակի կողմնակի մարդ։ Աղբերդ էլ սուրբ չէր, սովորական մարդ էր ու կարար չէր սխալվեր։
չէր կարա, բապկեն, իմ աղբերը չէր կարա սխալվեր, իմ աղբերը տենց բան չէր կարաներ, որովհետև իմ աղբերը դրան ընդունակ չի եղել, հասկացար, ու խնդրում եմ մյուս անգամը տենց բան չասես, վերջ։ Ռուբեն, ինձանից մի նեղաց, ես քո ընկերն եմ, բայց չեմ ուզում խորտակես այն կնոջ կյանքը, ում այդքան սիրում էի, Ռուբեն։ Հա, դու ատելով սիրում ես Անուշին, մինչև հիմա։ Բապկեն, մյուս անգամ չվիրավորես ինձ։ Կներես, բայց ուրիշ ելք չես տալու։ Եթե դու այս սենց պաշտպանելու ես քո աղբոր բարոյական կերպարը, ես էլ պատասխանատու եմ Անուշի համար։ Ուրեմն ինչ ա ստացվում, որ դուրս ես գալի իմ դեմ, հա՞։ Ես քո դեմ չեմ, Ռուբեն, բայց Անուշը իմ կնոջ քույրն է։ Ու ես ամեն ինչ անելու եմ, որ իրան օգնեմ։ Գիտես չէ, ինձ հետ սենց բան դեռ չեր եղել, սալարիվ կոֆենոմենն է, բայց դու շատ հաջողակն ես, Էրիկ ջան։ Արդեն այնքան ասեցիր, որ ես ինքս էլ եմ սկսում հավատալ, որ բախտ ընկել է հետևից ես։ Ինչ ա, դեռ կասկածում ես։ Լավ, մի ամաչի, դուրդ եկավ նոր հեռախոսը։ Շատ լավն ա, ես վաղուց էի ուզում ունենալ սրանից։ Դե արդեն ունես, շնորհավոր։ Մերսի։ Երբեք մտքովս չէր անցնի, որ քեզ տեղ կտեսնեմ։ Ո՞նց ես իմացել։ Բաբկին եկավ, ամեն ինչ պատմեց ու խնդրեց, որ ես քո պաշտպանությամբ զբաղվեմ։ Բաբկին իրոք լավ մարդ ա։ Ես շատ ուրախ եմ, որ ինքը հենց ինձ ա դիմել, որովհետև դու շատ լավ մարդ ես, Անուշ։ Ես ամեն ինչ կանեմ, որ օգնեմ քեզ։ Երբ բոլորը մենակ մեղադրում են ու անվստահությամբ են վերաբերվում, չես պատկերացնի, ինչքան ուրախ եմ, որ կան մարդիկ, որ դեռ հավատում են ինձ ու ուզում են օգնել։ Մի ուզվի, Անուշ, արի նստենք։ Մենք քիչ ժամանակ ունենք, Անուշ։ Հնարավոր է, որ քեզ առանց նոր դատավարության միանգամից զոնա տեղափոխեն։ Այդ ամենը մենք պետքա թույլ չտանք։ Բաբկին ինձ որոշ բաներ պատմել է, բայց ես ուզում եմ քեզանից լսեմ այս պատմությունը, ու ամենակարևորը, ուզում եմ, որ դու ինձ վստահես, ամեն ինչ մանրամասն պատմես, ոչ մի մարդու բաց չթողնելով, լավ։ Ես թաքցնելու ոչ մի բան չունեմ, ուղղակի ոմանք ինձ չեն համատում։ Գիտեմ ու մասին ա խոսքը ու շատ լավ քեզ հասկանում եմ, բայց դա չպետք ա առիթ հանդիսանա, որ դու հանձնվես։ Լավ, առաջին հերթին ինձ ասա, քեզ ոնց ես ստեղ վերաբերվում։ Ինքդ էլ ես հասկանում, որ ստեղ հանգստյան տուն չի, բայց դեռ ամեն ինչ հանգիստ ա։ Էդ արդեն լավ ա։ Խորեն, իսկ ինչ ես կարծում, իմ պատճառաչափը կավելացնա, թե կթողնեն նույնը։ Դե ամեն ինչ կախված է նրանից, թե ես ոնց կկազմակերպեմ քո պաշտպանությունը։ Եթե կարողանանք ապացուցել քո անմեղությունը, ապա կբողոքարկենք դատավճիռը։ Խորան, ես անմեղ եմ, ուղղակի ես չգիտեմ ոնց ապացուցեմ իմ անմեղությունը։ Եթե այն ամենը, ինչ դու պատմել ես Բաբկենին, ճիշտ է։ Իհարկե ճիշտ է։ Ուրեմն ես ճանապարհ կգտնեմ քեզ արդարացնելու, բայց ամենակարևորը, պետք է օգնես ինձ, Անուշ։ Եթե այսպես հուսահատվածի ու պատվածի հոգեբանությամբ առաջ գնանք, ոչ մի բանի չենք հասնի։ Այս անգամ քեզ ավելի երկար ու դաժան ճանապարհ է սպասվում, Անուշ։ Ես շատ եմ ուզում քեզ հավատալ, բայց… Եթե բայցերով ենք սկսելու, ավելի լավ է իրար հրաժեշտ տանք։ Մենք հաջողության կհասնենք միայն մի դեպքում, եթե դու հավատաս ու վստահես ինձ։ Ես ուզում եմ քեզ հավատալ։ Ես միայն մի ճանապարհ ունեմ ապացուցելու քո անմեղությունը։ Դու հիմա կպատմես քո պատմությունը, իսկ ես կձայնագրեմ։ Եթե ինչ-որ բան ունենամ ճշտելու, քեզ հարց կտամ, համաձայնես։
Ինչո՞ւմնա։ Արդեն իմնա։ Ոչի։ Հա, իմ կյանքում շատ բան ա փոխվել։ Մի պրոդյուսեր հետ եմ ճանոթացել, ինքը ինձ շատ-շատ ա օգնում էլի ամեն հարցում։ Ու մեքենայի համար էլ եմ այդ կնոջը պարտական։ Հա, փաստորեն պրոդյուսերը դինա։ Հա։ Ոչի։ Բայց Սերիկ, զգուշեղի որ հետո հանկարծ ուրիշ բան չուզի։ Չէ, արփ, ինչ-ես խոսում, ինչ պետք ա ուզի։ Մորս տարիքին կինա, համ էլ իմ տարիքի տղա ունի։ Մադլենը գործի մարդ ա։ Մադլեն։ Պաստորեն արդեն այնքան եք մոտիկացել, որ անունով ես դիմում։ Չէ, ինչ մոտիկ, նոր ենք ծանոթացել։ Համ էլ ուրիշ ոնց պետք ա դիմեի, հո չէի ասելու Մադլեն տոտա։ Ամեն դեպքում ուրախ եմ քո համար, Էրիկ ջան։ Դու շատ ես աշխատել, որ հասնես քո երազանքներին։ Բայց այնպես չստացվի, որ հանկարծ աստղայինդ քեզ տանի ու մոռանաս քեզ հարազատ մարդկանց։ Անկան քո մասին շատ անհանգստանում, Էրիկ։ Անկան։ Անկային ինչ ա եղել։ Քեզ էլ փնտրում։ Գոնե մեկ-մեկ զանգի այդ խեղճ աղջիկա։ Հա, կզանգեմ։ Արփի, ես եկել էի, որ իմ ուրախությունը քո հետ կիսեի։ Ես երբեք մեքենա չեմ ունեցել։ Չնայած ինչ եմ խոսում, ինչ մեքենա։ Եկել էի ասեի, որ կգաս գնանք մանգանք իրար հետ։ Կգա, Երիկ, բայց տանը շատ խնդիրներ կան։ Լինային դեռ չեն կարողանում գտնենք։ Մի խոսքով տրամադրություն չունեմ։ Արփի, հաստատ ուրիշ պատճառ չկա։ Աղջի հել, գլենտներդ քեզ են սպասում։ Մորցար, դես կայֆերիդ համար վճար ես։ Լավ չէ։ Ինձտեղից տարել է, խնդրում եմ, լավ չէ։ Բա ոնց, էդ էր մնում։ Կարող ա գիտես անձնական շոֆերդ եմ, տարբեր։ Հել, արագացրա, ես գալիս եմ հետևից։ Չես հասկանում, ասում եմ, լավ չեմ։ Ես դերել եմ պակաս, է գյանք։ Զաթո պարտքերդ են շատացել։ Լավ, այսօր բարի։ Այսօր էլ իմ հաշվին կթռնես օթերով։ Բայց իմացի, մյուս անգամ այդ փողերը սաղ գլխան ստանալու։ Ահ, այս ուզածը։ Իս ինչ է։ Ոնց։ Երկինք թռնելու տոմսն է։ Հան։ Ոնց։ Այն այդ ժպտա մի հատ նոր դույտ, ժպտա։ Ար մի հատ ուշկի արի։ Շուտ արա, աղջիկ, ընկնեցնել։ Շուտ արա, դուս ես գալի։ Այսօր չէ էլի, խնդրում եմ, այսօր չէ էլի։ Լավ կյանքես։ Ոնց ուզես, գիտես, ես ախ քո ուզելովը։ Բայց իմացի, մյուս անգամ չես ստանա, էն, ինչու՞ քեզ այդ կնդուրը դա։ Լինայի բժիշկը դուք եք, վերջի ժամանակներում ինքը մենակ ձեր հետ ա շփվել, դուք պիտի իմանաք, ամ գլխին կնեիք, լավ ուր գնացած կլինի։ Հասկանում եմ, հանգստացեք։ Հիվանդդ քանի օր է հիվանդանոցից կորել ա ու դու ինձ ասում ես հանգստացի։ Բա որ երեխու հետ մի փորձանք պատահած լինի ու ինքը մեր օգնության կարիքն ունենա, հիմա ինչ իմանամ, ուր ա։ Հասկանում եմ, մենք համագործակցում ենք ոստիկանության հետ ու ամեն հնարավոր տեղ փնտրում ենք Լինային։ Ուղղակի պետք է մի քիչ համբերել եւ սպասել։ Ում սպասեմ։ Ինչի՞ սպասեմ, բա որ Եթե երախոտ մի բան պատածեմ, ես ինձ չեմ ների։ Որ գնացած կլինի աղջիկը։ Մեկի մոտ, ով նրան թմրադեղ կտար։ Ես համոզված եմ, որ հենց այդ մարդը նրան տարել է հիվանդանոցից։
ու ընդ որում թմրադեղի ազդեցության տակ։ Որովհետև Նինան այն վիճակում չէր, որ կարողանար դիմադրել ու առավել եւս ուշ գործադրել։ Ու նրա հետ ոնց ուզեն կարող են վարվել։ Ոստիկանությունը ամեն հնարավորտեղ փնտրում ալինային ու շատ հնարավոր է, որ թմրադեղի համար նրան են վիճակի մեջ դնեին, որ նա ինք իր կամքով գնար և մարմնավաճառության ստանա։ Ինչ եք խոսում։ Չէ, ես բան չի, չի կարելի։ Այս էր իմ կյանքի տխուր ու անհետաքրքիր պատմությունը։ Ես դա Ռուբենի հետ հանդիպումը իմ կյանքի ամենալուսավոր պահն էր։ Բայց ինքդ էլ տեսար ոնց ամեն ինչ ավարտվեց։ Մենակ երևի ես կարող էի սիրել մի մարդու եղբորը, ով կյանքս կորցանեց, ում պատճառով այդքան տարի տարապեցին, ով երեխայիս հայրն է։ Բայց դու աղջկատ մասին ոչինչ չպատմեցիր, վերջ կտար իրան։ Բա որտեղ է ինքը հիմա։ Չեմ կարող ասել, այդ մի բանը չեմ կարող ասել, խորան։ Ինչու Անուշ, ես աղջկա հարցում եմ քեզ կոգնեմ, որտեղ է ինքը, ասա։ Չէ խորան, մի ստիպի, ես երբեք ոչ մեկի չեմ ասի աղջկաս տեղը։ Պապան ամեն բան անում է, որ գտնենք լինեին, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում, ոնց որ այդ աղջիկը հոդս ցնդած լինի։ Մտածում էի Միկայի մատախարը կլինի, գնացի, բայց Միկային էլ չգտա։ Հարփի Լինայի համար այդքան մի անհանգստացի, կհայտնվի, չի կորչի, ոստիկանությունը իրան հաստատ կգտնի։ Մենք էլ ենք այդ հույսով։ Էրիկ, ես Անուշի համար էլ եմ շատ անհանգստանում։ Հարփի, դու էլ ուզում ես Անուշի ամուսնությունը փչացնել, ա՞։ Չէ Էրիկ, նման բան չկա, ամեն ինչ ավելի լուրջ է, Անուշը հիմա բանտում է։ Որտեղ, բանտում, Արփի։ Հա, ճիշտ լսեցիր, բանտում։ Տարիներ առաջ Ռուբենի եղբորն է սպանել։ Ինչ, չեմ հավատում, Արփի։ Ես էլ չէի հավատում, Էրիկ, բայց Անուշը արդեն ձերբակալված է ու Ռուբենն էլ ատում է իրան։ Չէ Էրիկ, չմտածես թե ես ուրախ եմ, ուղղակի Արփի, Անուշը չի կարա մարդասպան լինի, կամ եթե տենց բան արել, չգիտեմ, ուրեմն պետք է շատ լուրջ պատճառ ունենա։ Գիտես, ոստիկանությունից ինձ էր զանգել ու ասում էր, որ ինձ շատ է սիրում։ Գոնե գնացել տեսել ես Անուշին, թե դեռ ատում ես։ Չէ Էրիկ, ինչ ատել։ Ուրեմն գնա տես անպայման, գնա, որ մորաքույրդ ուրախանա, ինքը դրանից շատ կուրախանա։ Չեմ կարող, ինձ ով կթողնի, որ ես գնամ Անուշի մոտ։ Հետո էլ ես Անուշին շատ եմ ցավ պատճառել, ամաչում եմ։ Մամ ջան, ես գիտեմ, որ հիմա դու մենակ թորնիկիդ մասին ես մտածում ու այս պահին մենակ ինքը կարար քեզ ուշ տար։ Իսկ ինչ կասես, եթե իմանաս, որ գտել եմ թորանդ, մամ։ Գտել եմ, ու ես իրեն շատ լավ ճանաչում եմ, իմիջանս դու էլ իրան գիտես։ Ճիշտ է, դե բնականաբար դու չես իմացել, բայց սիրտդ վկայել ա, մամ։ Դե մոր սիրտը երբեք չի սխալվում, չէ։ Մամ ջան, մի անհանգստացի, մի լարվի, գիտեմ, զգում եմ, որ շատ ուրախ ես։ Մամ ջան, քո թոռնիկը, Փայլակի ու Անուշ Բաբայանի աղջիկը, Արփինը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռուբեն ջան, դու հանգիստ գնա քո գործերով, ես ամեն ինչ կանեմ, որ եման շատ շուտ ոտի կանգնի։ Վերցրեք,
Շատ լավ խաղացիկ ձեր դերը։ Զգուշ եղեք, հանկարծ ոչ մեկ չիմանա, որ եմ այն ես դեղեր եմ տալիս, որ խելքի չկա։ Հողեն բարև, անցի նստի։ Չէ, նստելու ժամանակ չունեմ։ Այդ դեպքում ինչի համար եմ արժանացել քո ներկայությանը։ Դու շատ լավ գիտես, Անուշը մարդասպան է, ու ինքը պիտի պատժվի։ Ես կհանեմ քեզ տեղից, լսում ես, կապացուցեմ քո անմեղությունը։ Ձեզ պետք է կալանավայրից տեղափոխեն զոնա։